Սեպտեմբերի 8-ին Ռումինիայի խորհրդարանը ավարտին է հասցրել անցած տարվա նոյեմբերի 24-ին Բրյուսելում կնքված Եվրամիություն Հայաստան համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի վավերացման գործընթացը։ Օրինագիծը Սենատն ընդունել միաձայն 96 կողմ ձայնով։ Օրենքն ուժի մեջ կմտնի Ռումինիայի նախագահի կողմից ստորագրվելուց և պաշտոնապես հրապարակելուց հետո։ Բիզնես Արմենիայի աջակցությամբ կանադական Atlas Pharmaceuticals ընկերությունը 1 միլիոն 200 հազար դոլարի ներդրումով Հայաստանում կհիմնի սննդային հավելումների արտադրություն։ Այս մասին համագործակցության հուշագիրը ստորագրվել է ընկերության տնօրեն Կիրո Ջեբենյանի և Բիզնես Արմենիայի միջազգային կոմերցիայի խմբի ղեկավար Նարեկ Ալեքսանյանի միջև։ Նախատեսվում է, որ Atlas Pharmaceuticals ընկերությունը Հայաստանում կհիմնի դեղորայքային միջոցների որակին և նշանակությանը մոտեցող սննդային հավելումների արտադրության և կլինիկական ուսումնասիրությունների հետազոտական կենտրոն։ Նախատեսվում է, որ ներդրումային ծրագիրը կմեկնարկի 2019 թվականի սկզբին կստեղծվի շուրջ 30 աշխատատեղ։ Ընկերության մասնագետներն արդեն դիտարկում են մի քանի արտադրական տարածքներ, այդ թվում մարզերում։ Ունենք Omega-369 ցիգանյուի սաբջե Եվ ունենք այլ սապլիմենտ, առաջում, ասում նախատեսած ենք Հայաստանի շուկայի համար։ Հեմոգլոբինի պակասի համար։ Այո, հեմոգլոբինի պակասի համար։ Մեծամասնությունը, եթե ոչ ամբողջ արտադրանքը կարտահանվի, այնքան հասկացա, թիրախային շուկան այս պահին յատվում է Ռուսաստանը օգտվելով մեր մաքսային արտոնություններից։ Արժույթի միջազգային հիմնադրամը ներկայացրել է World Economic Outlook-ի հոկտեմբերյան զեկույցը, որը կազմվել է կառույցի անդամ պետությունների տնտեսություններում, ինչպես նաև միջազգային ֆինանսական շուկաներում համաշխարհային տնտեսական համակարգում տեղի ունեցող զարգացումների հիման վրա։ Փաստաթղթի համաձայն Հայաստանում համախառն ներքին արդյունքի աճը 2018 թվականին կկազմի 6, իսկ մյուս տարի 4.8%։ Գնաճի կանխատեսումները 2018 թվականի համար 3%, իսկ 2019 թվականի համար շուրջ 1.5 անգամ ավելի՝ 4.4%։ Եթե ապրիլ ասվա զեկույցում 2018 թվականի համար համախառը ներքին արդյունքի իրական աճը կանխատեսում էր 3.4% սահմաններում, ապա կանխատեսումների վերանայումից հետո հիմնադրամը Հայաստանում ընթացիկ տարում սպասում է 6% իրական տնտեսական աճ։ Երևանի ջերմաէլեկտրակայանի գործող էներգաբլոկի վերազինման և կապիտալ նորոգման ծրագիրը հաջողությամբ ավարտվել է, իրականացվել են ծրագրով նախատեսված բոլոր աշխատանքները։ Կայանը վերսկսել է էլեկտրաէներգիայի արտադրությունը և բարեհաջող միացել Հայաստանի էլեկտրաէներգետիկական համակարգին։ Վերազինման ծրագրի շրջանակում կատարվել է գազատուրբենային կայանքի MXL2 վերազինում, ինչի արդյունքում բարձրացել է էներգաբլոկի աշխատանքի արդյունավետությունն ու հյուսալիությունը։ Տեխնիկատնտեսական ցուցանիշների ճշգրտման նպատակով էներգաբլոկը ներկայումս համալի ռեժիմային կարգավորման փուլում է։ Էներգաբլոկի վերազինման և կապիտալ նորոգման աշխատանքներում ներգրաված են եղել ամերիկյան General Electric և ճապոնական Fuji Electric ընկերությունները։ Հայաստանի կառավարության հաստատմանն է ներկայացվել 2018 թվականի օգոստոսի 8-ին ստորագրված Հայաստանի Հանրապետության կառավարության և Ռուսաստանի Դաշնության կառավարության միջև Հայաստանի Հանրապետություն բնական գազի առաքման ժամանակ գների ձևավորման կարգի վերաբերյալ համաձայնագրում փոփոխություններ կատարելու մասին արձանագրությունը հաստատելու մասին նախագահի հրամանագրի նախագիծը։ Այն կքննարկվի կառավարության հոկտեմբերի 10-ի նիստում և ընդգրկված է օրակարգային հարցերի թվում։ Ըստ հիմնավորման բնական գազի գինը Հայաստանի Հանրապետության համար 2018 թվականի հունվարի 1-ից մինչև 2018 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ սահմանվում է 150 ամերիկյան դոլար 1000 խորանարդ մետրի դիմաց։ Արույթի միջազգային հիմնադրամը կանխատեսում է նավթի գների անկում 1 բարելի դիմաց մինչև 68 դոլար 78 սենտ 2019 թվականին և 1 բարելի դիմաց մինչև 60 դոլար 2023 թվականին։ Սրա մասին ասված է հիմնադրամի համաշխարհային տնտեսության զարգացման հեռանկարները զեկույցում։ Նավթի գներն, ինչպես սպասվում է 2018 թվականին կկազմեն 1 բարելի դիմաց միջին հաշվով 69 դոլար 38 սենտ։ Սպասվում է, որ նավթի գլոբալ առաջարկն առաջիկայում կավելանա դրանով իսկ իջեցնելով նավթի գները։ Չնայած Միացյալ Նահանգների հնարավոր առարկումներին ու պատժամիջոցներին, հնդկական ընկերությունները նոյեմբերի 4-ից հետո կշարունակեն անմշակ նավթ գնել Իրանից։ Սրա մասին հայտարարել է Հնդկաստանի նավթի նախարարը, հավելելով, որ իր երկիրը ոչ միայն պետք է բավարարի սեփական կարիքներն, այլև ակնկալում է, որ աշխարհի ղեկավարները նկատիկ ունենան Հնդկաստանի պահանջմունքները։ Պաշտոնական Դելին պնդում է, որ եթե իրանական նավթի մատակարարումները դադարեցվեն, ապա դա կհանգեցնի Հնդկաստանում նավթի գների կտրուկ աճի, բարելի դիմաց մոտավորապես 6 դոլարով։
2018 թվականի հունվար-օգոստոսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ հայկական գորգերի և գորգեղենի արտադրության ծավալն աճել է 85.7%-ով։ Այս տարվա 8 ամիսներին Հայաստանում արտադրվել է 16.918 տոննա գորգ և գորգեղեն, 2017 թվականի 9.1%-ի դիմաց։ 19.2%-ով աճել է նաև շաքարավազի արտադրության ծավալը, եթե 2017-ի հունվար-օգոստոսին Հանրապետությունում արտադրվել է 48.630 տոննա շաքարավազ, ապա այս տարվա 8 ամիսներին 57.991 տոննա։ Սրան զուգահեռ Հայաստանում 2018 թվականի հունվար-օգոստոսին 31%-ով նվազել է աղի արտադրության ծավալը, կազմելով 13.102 տոննա։ Համեմատության համար նշենք, որ 2017 թվականի նույն ժամանակահատվածում Հանրապետությունում արտադրվել է 18.978 տոննա աղ։ Կենտրոնական բանկի սահմանած փոխարժեքներով ամերիկյան դոլարն այսօր արժեցել է 485.99 դրամ։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 556.51 դրամ։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 7.29 դրամ։